Այսօր Անկարայում կայացավ Թուրքիայի, Ռուսաստանի եւ Իրանի նահանգների երկկողմ հանդիպումը, որի քննարկման հիմնական թեման Սիրիայի դրությունն էր, հատկապես Իդլիբի նահանգի հարցը, որտեղ դերևս գործում են հակակառավարական ուժերը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վստահ է, որ իր երկրի, Թուրքիայի եւ Իրանի համատեղ ջանքերը օգնել են կայունացնել վիճակը սիրիական հողի վրա եւ նվազեցնել բռնության մակարդակը։ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանն էլ վստահ է, որ Սիրիայում խաղաղություն եւ կայունություն ապահովելու համար պետք է ավելի շատ աշխատել, մշակել ավելի արդյունավետ մեթոդներ։ Իրանի նախագահ Հասան Ռոհանին էլ կարևոր է համարել Սիրիայի տարածքային ամբողջականության պահպանումը, ազգային ինքնիշխանության եւ անկայունության նկատմամբ հարգանքը, թույլ չտալ դրսի միջամտություն այդ երկրի ներքին գործերին։ Դիտորդները նկատել են, որ Թուրքիան խնդրի վերաբերյալ Մոսկվայից եւ Տերանից տարբերվող դիրքորոշում ունի։ Նախագահ Էրդողանը շահագրգռված է Սիրիայի հետ սահմանի երկայնքով անվտանգության գոտու ստեղծմամբ եւ խիստ բացասական վերաբերմունք ունի քրդական աշխարհազորայինների նկատմամբ։ Մինչև երկկողմ հանդիպումը կայացել են երկկողմ հանդիպումներ, որոնց ժամանակ քննարկվել են տնտեսական եւ ռազմական գործակցության հարցեր։ Մարիամ Քյուտարյան, Լուրեր։